Հայոց ազգը զարմանալի հատկություն ունի եւ այն նշмарելի է իր ողջ պատմության ընթացքում։ Նա ուզում է խելքով, մտավոր զենքով, ապացույցներով, դատողություններով հաղթել ճշնամուն։ Նրան ճնշում են, վիրավորում, բանտարկում, սպանում են, իսկ նա փիլիսոփայում է, ապացուցում, որ դա անարդար է, վիճում է իր ճնշողի, հալածողի, թշնամու հետ։ Գրիգոր Արծրունի։ Գրիգոր Արծրունին ծնվել է 1845 թվականին Մոսկվայում։ Սերում է Վասպուրականի Արծրունյաց նախարարական տնից։ Պապը, Գևորգը, 1813 թվականին Վանից տեղափոխվելով Թիֆլիս և ընդունելով ռուսական հպատակություն, 7 տարի անց Կովկասի կառավարչապետ Երմոլովի միջնորդությամբ և Ալեքսանդր Առաջինի կայսերական հրովարտակով ազնվականի տիտղոս է ստանում, որը փոխանցվելու էր ժառանգաբար։ Գրիգորի հայրը, Երեմյան, մասնակցել էր 1826-ից 28 թվականների ռուս-պարսկական, ապա ռուս-թուրքական պատերազմներին, լեռնականների դեմ արշավանքներին, ուներ գեներալ-մայորի կոչում։ Հետո թողնելով ծառայությունը զբաղվել էր հասարակական գործունեությամբ, առժամանակ բնակվել Մոսկվայում, եղել Թիֆլիսի քաղաքագլուխը։ Նրա 8 զավակներից 5-ը վաղ տարիքում մահացել էին, կյանքից անժամանակ հեռացել էր կինը, Ագրիպինան։ Տեղի ռուսական գիմնազիան ավարտելուց հետո Գրիգորը, որին մտերիմները Գրիշա էին անվանում, ուսումը շարունակում է Մոսկվայի և Պետերբուրգի համալսարաններում։ Հյուսիսի ցուրտը խիստ բացասաբար է անդրադառնում նրա առողջության վրա։ Ցուրտոքախտը, որ ախտորոշել էր հայտնի բժիշկ Բոտկինը, բարեբախտաբար հնարավոր է լինում բուժել Ֆրանսիայում։ Չգուհանալով Ցյուրիխում դասախոսություններ ունկնդրելով, 1867-ին ընդունվում է Հայդելբերգի համալսարան, որն ավարտելուց հետո ստանում է քաղաքատնտեսության և փիլիսոփայության դոկտորի աստիճան։ Իսկ հայերենին գերազանց տիրապետելու ցանկությունը նրան տանում է Վիեննայի, ապա նաև Վենետիկի մխիթարյանների մոտ։ Հետագայում քանիսս թեթևակի հումորով շեշտել է։ Ծնած եմ Մոսկվա հայ լուսավորչական ծնողները, սորված եմ Գերմանիա ողոքական պրոֆեսորները, սորված եմ հայերեն Վիեննա մխիթարյան կաթոլիկները։ Ուսանելու տարիներին թղթակցում է Մեղու Հայաստանի թերթին, ինչը չի ընդհատում անգամ թերադառնալուց հետո, թեև դեմ էր խմբագրի պահպանողական հայացքներին։ Միաժամանակ աշխատակցում է ռուսերեն Վեդոմ և հայկական հայացք պարբերականներին, անվճար դասավանդում Գայանյան օրիորդաց դպրոցում։ Իր մտածումներն ազատորեն արտահայտելու և հանրությանը անխաթար հասցնելու մղումից է ծնվում սեփական թերթ ունենալու գաղափարը։ Մշակի Անդրանիկ համարը լույս է տեսնում 1872-ի հունվարի առաջին օրը։ Թերթի, այն էլ հայերեն հրատարակումը, պատճառ է դառնում, որ իշխանական տիտղոս կրող, պահեստի գեներալ հոր և ազատախոհ զավակի հարաբերությունները սրվեն այն աստիճան, որ երբ մշակ բաժնեգրված ծնողը ուշացնում է վճարը, խմբագիր որդին կարգադրում է դադարեցնել առաքումը։ Իր հերթին հայրը նրան պատժում է, ամսական ընդամենը 100 ռուբլի կենսաթոշակի պես գումար տրամադրելով։ Դա դեռ ոչինչ։ Երբ հայրը վերստին թեկնածությունն է դնում քաղաքապետի ընտրություններում, Գրիգորը լրջորեն անցնում է հակառակորդի, ընցմին ազգությամբ վրացի Ղիփիանու կողմը, այդ կերպ զախողելով հոր ընտրությունը։ Հոր մահից հետո իրավունք է ստանում տնորինել ծնողական ունեցվածքը՝ իջևանատուն 200 խանութով, 1500 սաժեն այգիով սեփական տուն, ամենայն հարմարությամբ, այլ կալվածքներ։ Փոխադրվելով հայրական տուն, դիմում է կառավարությանը և մշակն ամենօրյա դարձնելու արտոնություն խնդրում, որը ստանում է 1878-ին։ Լրագրի լույս ընծայումը մեծ ծախս էր պահանջում։ Գրավ դնելով ժառանգություն ստացած այգին, դրամի մի մասն ուղղում է թատրոնի շենք կառուցելուն, որով զարկ պիտի տար հայոց կրթական գործին ու թատերական կյանքին։ Այսուհանդերձ նրա հիմնական ուշադրությունը բևեռված էր մշակի վրա։ Իրեն հրճակելով հյուսափայլի սկսած գործի շարունակող,
Մշակը նախ եւ առաջ ժառանգեց նրա քննադատական ուղությունը, կրիտիկայի մեծ ոգին, ինչպես ասում էր Նալբանդյանը, եւ շատ շուտով վաստակեց մտրակողական մշակ անունը։ Լայն, հզոր ճանապարհի ընտրություն էր կատարել Արծրունին։ Նա իրեն առջև խնդիր էր դրել դառնալ եվրոպական քաղաքակրթության պատգամախոսը հայ իրականության մեջ, եւ հետաքրքիր է, որ նա այդ բանը սկսում է հենց իր թերթից։ Թերթը եվրոպական տիպի առաջին լրագիրն է արևելյան իրականության մեջ, եւ իր ձևավորմամբ, եւ հոդվածների առատությամբ, եւ խնդիրների սրությամբ նա հանդեսացել է քաղաքակիրթ կապիտալիզմի առաջամարտիկը հայ իրականության մեջ։ Նա իր առջև խնդիր է դրել հայ կապիտալիստական դասակարգի վրայից հանել ասիական հագուստը և նրան դնել նոր հանդերձների մեջ, եվրոպական հանդերձների մեջ։ Նա աշխատակցելու հրավիրեց Ռաֆուն, Սունդուկյանին, Վրթանես Փափազյանին, Ղազարոս Աղայանին, Խաչատուր Մալումյանին, Լեոին։ Գերմանիայից թղթակցում էր եղբայրը, Անդրեաս Արծրունին, Պարսկաստանից համբարձում Արաքելյանը, Վանից Մկրտիչ Պորտուգալյանը, Պոլսից Արփիար Արփիարյանը։ Լինելով Պետերբուրգի հերագրական գործակալության անդամ, որաթերթն ապահոված էր թարմ լուրերով, մշակի ճակատին տպագրված էր ազգային ազատական թերթ և օրգան ազատական գաղափարների և անաչառ քննադատությունների։ Տարեկան բաժնեգինը 10 ռուբլի էր, բայց վաճառքից գոյացած գումարով տպագրության ծախսերը հոգալ հնարավոր չէր, և խմբագրապետը հարկադրված էր վաճառքի հանել կալվածքները։ Վերջում հերթը հասավ Իջևանատանը, թատրոնին, իդեպ այն հետագայում անվանափոխվելով կոչվեց Վրաց ազնվականների թատրոն և այրվեց 1914-ին։ Դրա տեղում կառուցվել է Գրիբոյեդովի անվան ռուսական թատրոնը։ 10 տարի անց մշակը կանգնում է փակվելու վտանգի առջև։ Արծրունու պարտքը բանկին անցել է 400 000 ռուբլուց, և դատարան աճուրդի է հանում նրա փառահեղ գալերեան, որի իրական արժեքը անցնում էր 1 միլիոնից։ Արծրունին հարկադրված որոշ ժամանակով դադարեցնում է թերթի հրատարակելը, ապա լույս է ընծայում շաբաթը 3 անգամ, սակայն դա չէր կարող փոխել դրությունը։ Տիֆլիսի որոշ հայ մեծահարուստներ մտադրվում են նրա ունեցված իսկական արժեքով գնել և հանձնել Էջմիածնի տնօրինությանը, որպեսզի ցածր գնով չանցնի բանկին, սակայն խոսքը գործ չի դառնում։ 1883-ի հուլիսի 11-ի մշակի առաջնորդողում Արծրունին դառնությամբ գրում է. Այժմ ես զրկված եմ ամեն միջոցներից, նույնիսկ այն պապական տունը այգիով, որտեղ ինքս ապրում էի, ձեռքիցս գնաց։ Խառն դրության մեջ, երբ դեռ չգիտեմ ինչ միջոցներով ինքս պիտի ապրեմ, որտեղ կլինի մշակի խմբագրատունը, ստիպված եմ առժամանակ գոնե 2 ամսով դադարեցնել հրատարակությունը։ Ծնողական ունեցվածքի հետ այսքան անխնան վարվելու պատճառով սառնություն է մտնում նրա և կրտսեր եղբոր ու քրոջ Եղիսաբեթի միջև։ Անդրեաս Արծրունին, որ բնակվում էր Գերմանիայում և Բեռլինի համալսարանի պրիվատ դոցենտ էր, հետագայում դարձավ հրճակավոր երկրաբան, Պետերբուրգի Բավարիայի գիտությունների Թուրինի թագավորական ակադեմիաների թղթակից անդամ։ Նրա անունով է կոչվում Արծրունիթ միներալը, Ախենի պոլիտեխնիկումի դիմաց կանգնեցված է կիսանդրին։ Սա իդեպ, մշակի հրատարակումը դադարեցնելուց հետո Գրիգոր Արծրունին տեղափոխվում է Շվեյցարիա, Ցյուրիխ, թղթակցելով Պոլսի արևելքին, որտեղից էլ հայտնի է դառնում, որ նախքան մեկնելը օրաթերթը տպագրելու իրավունքը հանձնվել էր Գաբրիել Սունդուկյանին, Ռաֆուն և Ներսես Աբելյանին։ Քանի որ ռուսական կառավարությունը չի հաստատում նրանց խմբագիր լինելը, վերջիններս Արծրունուն խնդրում են վերադառնալ և վերաստանձնել պաշտոնը։ Պատճառ բռնելով հիվանդությունն ու պարտքատերերի հետ սպասվելիք անախորժությունները, նա առժամանակ հրաժարվում է։ Բայց հրապարակախոսը պարզապես չէր կարող առանց սեփական թերթի, ուստի վերադառնում է Թիֆլիս, գիտենալով, որ համաձայն օրենքի, եթե տարին չի լրել, կարող է վերսկսել տպագրությունը։ Գրաքննչական պաշտոնատունը, սակայն, զանազան պատրվակներով մերժում է։
Արծրունին հարկադրված բողոքով դիմում է Պետերբուրգ եւ 1885-ի հոկտեմբերի 27-ին մշակը կրկին սկսում է լույս տեսնել, սակայն առանց ժաֆու ստորագրության հոդվածների, որոնց այնքան սովոր էր ընթերցողը։ Մեծ վիպասանը զորանալով մշակի եջերում, մշակի գաղափարներով, ինքը դրան գյուրացնելով, ավելի զարգացնելով, ավելի արմազական խնդիրներ դնելով, նա երկու գրչով էր աշխատակցում մշակին իր հոդվածներով և իր գեղարվեստական գործերով։ Հետաքրքիր է, որ Արծրունին թերթի սուղ էջերը փակելով գրական սրտագործությունների առջև տրամադրում էր ռաֆուն թերթի ներքևի ամբողջ հատվածներում շարունակաբար պագրելով նրա վիպական սրտագործությունները։ Նրանք համերաշխ աշխատեցին 14 տարի։ Հետաքրքիր է, որ այդ հետաքրքիր դաշինքը ի վերջո դատապարտված էր խզման, որովհետև այդ էր պահանջում հասարակական զարգացման օրինաչափությունը։ 80-ական թվականների կեսերին, երբ մշակը ժամանակավորապես ընդհատվեց, ռաֆին հույս էր փայփայում մշակը հրատարակել նոր թարմ ուժերով և թերթին տալ նոր գույն, նոր հեռանկարներ բացել նրա առջև ժողովրդական մասաների դեմոկրատական ընդվզումների առաջ ճանապար բացելու հույսով։ Սակայն իշխանությունները նրա այդ ցանկությունը թողեցին անկատար, որովհետև անբարեհույս մարդու համբավ ուներ նա իշխանությունների աչքում։ Առաջին համարը 500 օրինակ սպառվում է 4 ժամում։ Խմբագրակազմում վերստին ընդգրկում են Լեոն, Գաբրիել Սունդուկյանը, որը հրապարակումները ստորագրում էր համալ գրական անվամ, Աշփյար Աշփյարյանը հայկակ ծածկանունով։ Արդեն հաջորդ տարի բաժանորդների թիվն անցնում էր 1000-ից, երևույթ հայ մամուլի կյանքում։ Ով չի ճանաչում մշակը, որ հայը գոնե շաբաթը մի անգամ ձեռք չի առնում նորան ցանկանալով իմանալ, թե ինչ է գործվում յուր հեռավոր, բայց հարազատ հայրենիքում։ Մշակն եմ ասում, որի ազդեցությունը զայն աստիճան էական է, որ կամ իմ բազմամարդ ժողովուրդ, որը փոխանակասելու հայոց արևելյան կամ արարացյան բարբար, ասում է մշակի լեզու։ Ռաֆայել Պատկամյան։ Համբավը միայն լեզվի մատչելությամբ չէր պայմանավորված, այլ ավելի բովանդակությամբ, բարձրացված հարցերի հրատապությամբ, այդ իսկ առումով այն ձեռքից ձեռք էր անցնում պարսկահայքում, արևմտյան Հայաստանում, նույնիսկ Եվրոպայում։ Մասնավորապես համակողմանիորեն էր ներկայացվում Օսմանյան կայսրությունում գտնվող հայության վիճակը։ Եթե Սան Ստեֆանոյի ու Բեռլինի վեհաժողովների ժամանակ Արծրունին թերթի կրակոտ առաջնորդողներում ջատագովում էր սահմանակից գավառների ուղղակի կցումը Ռուսաստանին, ապա հետագայում նույն ուժով բորբոքում էր սեփական, ինքնուրույն արժանապատիվ կյանքով ապրելու գաղափարը, քանզի նորօրյա թուրքերի մեջ տեսնում էր նույն մոլերանտ ազգայնամոլներին և իր պարտքն էր համարում զգուշանալ այդ ուժից։ Հայտնի է, որ երիտթուրքական կուսակցությունը Իտիհադ թերակը հիմնադրվեց Փարիզում 1868-ին։ Արծրունին կոչ է անում չհավատալ եղբայրության, հավասարության նրանց փարիսեցիական կարգախոսներին։ Ռաֆու գնահատմամբ Արծրունին քաղաքացիական իրավունք նվաճեց հայկական հարց տերմինի համար։ Այդ վերնագրով հոդվածները ռուս-թուրքական պատերազմի ամբողջ ընթացքում թերթից չիջան։ Արծրունին նշում էր, որ եթե հայկական հարցը չլուծվի հիմա, նա հետո ավելի ուշ Երևան կգա, ավելի մեծ զոհերի գնով։ Արծրունին կանխատեսում էր հայկական ցեղասպանության սարսափելի հեռանկարը արդեն իսկ 90-ական թվականներին իր կյանքի վերջում, հրաշալիորեն իմանալով, թե ինչի է ընդունակ թուրքական բռնակալությունը։ Գաղտնի դաշնադրությունը նրա մեջն է կայանում, որ հայերին ոչնչացնեն Հայաստանի մեջ, աքսորեն Հայաստանից։
Այս կերպ գործելով Թուրքիան մի օր էլ իրավունք կստանա աղաղակելու Եվրոպային։ Ինչ Հայաստան, Հայաստան եք ասում, այդ ինչ աշխարհի մասին եք խոսում, այստեղ ոչ հայ կա, ոչ էլ Հայաստան, այստեղ բնակվում են քրդեր, թուրքեր, չերկեզներ, ուրեմն սա Տաջկաստանն է։ Նկատի առնենք այս խոսքերը գրելու թվականը 1880, ահա թե ինչու էր նա ոգևորված Զեյթունի իրապստամբությամբ, միայն ցավում էր, որ այն հատվածային բնույթ է կրում և պիտի բռնկված լիներ ռուս-թուրքական պատերազմի ժամանակ։ Հայաստանի փրկությունը նա տեսնում էր լուսավորության, կտեսական վերելքի մեջ, ուստի չէր բավարարվում միայն գաղափարական աշխատանքով։ Երբ դեռևս 1876 թվականին Պոլսում սկսում է գործել Արարատյան բարեգործական ընկերությունը, ծրագիր ունենալով գավառներից երեխաներ հավաքել, կրթել և վերստին ճանապարհել Հայաստան, Արծրունին առաջարկում է գործը համակարգված առաջմղելու նպատակով միավորել Արարատյան դպրոցասիրած և Կիլիկյան ընկերությունները։ Ավելին, նրա անմիջական հորդոներով է Մկրտիչ Պորտուգալյանը բացում Վանի կեդրոնական վարժարանը, որի ծախսերը հոգալու համար հսկայածավալ քարոշցություն տարվեց մշակում։ Թեև հաստատությունը կարճ կյանք ունեցավ, սակայն հաստրեց կրթել նվիրյալների այնպիսի փաղանք, առանց որոնց չէին լինի Վանի 2000 հերոսամարտերը։ Նույն կերպ, երբ Վասպուրականի հայությանը սպառնում էր Սովը, իսկ Օսմանյան կառավարությունը մի կողմ էր քաշվել, մշակը 30,000 ռուբլու հանգանակություն միայնակ կազմակերպեց։ Մակար կաթողիկոսի մահից հետո մշակը նախաձեռնում է Ղազարոս Աղայանին Երուսաղեմ ուղարկելու գործը և Խրիմյան հայրիկի կաթողիկոս առաջադրվելու համաձայնությունը ստանալու առաքելությունը։ Չնայած Թիֆլիսի թեմի հակառակություններին, Արծրունին ընտրվում է կաթողիկոսական ընտրությանը մասնակցող պատվիրակ և մեկնում Էջմիածին։ Հայտնի է, որ 1892-ի մայիսի 5-ին Մկրտիչ Խրիմյանը 72 միաձայնությամբ ընտրվեց ամենայն հայոց հայրապետ։ Ականատեսների վկայությամբ այնքան մեծ էր Արծրունու հեղինակությունն ու դերակատարությունը, որ մայր տաճարի Բաքում կուտակված ժողովուրդը իր հարգանքի տուրքը մատուցում է նրան ծերամբարձ տանելով։ Ահա թե ինչպես է Գրիգոր Արծրունու ներկայացնում իշխանուհի Մարիամ Թումանյանը։ Այլանդակ կազմվածք ուներ և շատ տգեղ երես, բայց երբ խոսում էր, բոլորովին կերպարանափոխվում էր։ Շատ ուժեղ կամքի տեր էր, ուներ ներքին հուր ու, երբ ոգևորվում էր, տգեղությունը չէր նկատվում։ Եթե մի բանի ձգտում էր, տարվում էր ամբողջապես և միշտ հաղթող դուրս գալիս։ Քաջություն ուներ մարդկանց երեսին ասել այն, ինչ մտածում էր նրանց մասին, հատկություն, որ շատ քչերն ունեն։ Իշխանուհի Մարիամ Թումանյան։ 1890 թվականին շուքով նշվում է Գրիգոր Արծրունու ստեղծագործական կյանքի 25-ամյակը։ Հանդիսությունը տեղի է ունենում ամառային ակումբի այգում։ Մասնակցել ցանկացողները բնականաբար շատ էին, սակայն տոմսակ տրվել էր ընդամենը 300 հոգու։ Հյուրերի թվում էին Թիֆլիսի նահանգապետը, Կովկասի կառավարչապետի օգնականը, նահանգական դատարանի նախագահը, պատվիրակներ Բաքվից, Շուշիից, Մոսկվայից։ Ներկա էին նաև արևմտահայ տարազով մշակներ իր նախնյաց երկիր Տուրուբերանից, որոնցով շրջապատված էր Հոբելյարը բեմ դուրս ելավ այնքան հուզված, որ պատասխան խոսքի ժամանակ ձայնը դողդոջում էր։ Մեծանուն գործիչը կյանքից հեռացավ անսպասելի ուժերի ծաղկման շրջանում։ 1892-ի դեկտեմբերին թոքերի բորբոքում է ստանում, որի պատճառը խոնավ գետնահարկում ապրել աշխատելն էր։ Արծրունին կամեցել էր, որ իր թաղումը կատարվի անաղմուկ։ Հնարավոր գտնելու դեպքում խնդրում էր հրավիրել շատ սիրելի մշեցի 8 մշակներին, որպիսի իր դին ուսամբար ստանեն մինչև գերեզմանատուն։ Թաղեք ինձ հասարակած գերեզմանատուն և ոչ թե վանքերում կամ եկեղեցիններու բակերում, ուր հանգչում են միայն ազգային ջոջեր ու հարուստներ։ Միայն իմ ծխատեր քահանան թող ընկերանա դագաղիս առանց շուրջարի։ Չեմ ուզում, որ ծաղկեպսակներ դրվին, չեմ ուզում ճարախոսություններ եկեղեցում և գերեզմանատանը։ Գրիգոր Արծրունու կտակից։ Գրիգոր Արծրունու փապագը մասամբ կատարվեց, մշեցիները եկան, բայց նաև ծով բազմություն ժողովվեց։ Թիֆլիսը նման բան չէր տեսել։ Քաղաքապետ իշխան Նիկողայոս Արգոթյան երկայնաբազուկը, բացելով դումայի նիստը, խնդրում է լռությամբ հարգել քաղաքակրթություն սերմանող իրենց համակարգացու հիշատակը և Թիֆլիսցիների անունից ծաղկեպսակ դնել նրա շիրիմին։
Արծրունու մահը այնպիսի մի երևույթ էր, որին դժբախտաբար այդ բառը պիտի ասել, արժանանում են քչերը, դա մի մասսայական ցույց էր, Գալանվինսկի պրոսպեկտով տանում էին այդ փոքրամարմին, արդեն մահվան հիվանդության պատճառով նիհարած մարդու, դագաղի հետևից գնում են հազարավոր մարդիկ, իսկ առջևից մշակները տանում էին մի գեղեցիկ ծաղիկներով հյուսած պսակ վրան գրված, Գ.Ա. Դա այն ստորագրությունն էր, որով ընթերցողները միշտ փնտրում էին Արծրունու ստորագրությունը և անպայման կարդում ու ականջալուր լինում նրա հզոր ներգործող խոսքին։ Մկրտիչ պորտուգալյանի խոսքով այդպես հրաժեշտ տվեց իր սիրելի հրապարակագրին ժողովուրդը, այն ժողովուրդը, որը զլացավ 1500 բաժանորդ տալ, որպեսի չսնանկանա մշակի հիմնադիր հրատարակիչն ու խմբագիրը։ Թերթի տնօրինումը Արծրունին թողել էր տիկնոջը, Մարիամ Մելիք Աղամալյանին։ Այրում ահից հետո թերթն անցնում է եղբորը, Անդրեասին, որը սակայն գերադասում է գիտությունը և փոխադրվում Բեռլին, մնալով լրագրի անդանական հրատարակիչը։ Իսկ իր ուսուցչին արժանավոր փոխարինող դարձավ և մշակը խմբագրեց Ալեքսանդր Քալանթարը։ Լեոն առաջինն էր, որ Արծրունու մասին գիրք հրատարակեց, եռահատոր աշխատություն նրա մահվան տասամյակի կապակցությամբ։ Առաջին գիրքը լույս տեսավ 1902 թվականին, հետո երկրորդը 3-ին և երրորդը 5 թվականին։ Նա ինքը զգում է իր գրքի, եթե կարելի ասել, թերությունը, դա այն է, որ ինքը սիրահարվածի խանդավառությամբ է խոսում իր ուսուցչի մասին և իր գիրքը հանձնում է սերունդի դադաստանին, սակայն դադաստան անելու առիթ չկա։ Լեոյի գիրքը Լեոյի համար նվաճեց Արծրունու կենսագրի պատվավոր կոչումը։ Լեոն նույնպես մշակում բազմաթիվ հոդվածներով, գեղարվեստական երկերով հանդես եկավ և հետաքին այն է, որ նա եղավ այն մարդը, այն խմբագիրը, որի վերջո մշակի մահկանացում կնքելուց հետո նրա այդ սքանչելի թերթի, այդ կենթանի օրգանիզմի, եթե կարելի ասել, աչքերը փակելու տխուր պարտականությունը ստացնեց և սովետական կարգերի հաստատումից հետո թերթը փակվեց։ Հայերն ամեն բանում հակում ունեն գործել անմիաբան ծրված ուժերով։ Հային հատուկ է իր անձի և ընդունակությունների մասին անչափ մեծ կարծիք ունենալը։ Հայը չգիտե հպատակվել, խոնարվել ուրիշին, ավելի ընդունակին կամ փորձվածին, զուրկ է կարգապահությունից։ Հայը ոչ մի գործում չգիտե, չի սիրում երկրորդական փոքրիշատ է ստորադրյալ դեր խաղալ, այլ ամեն մեկը ինչքան էլ անպատրաստ լինի, կամենում է անմիջապես առաջին դերը ստանձնել։ Գրիգոր Արծրունի